Գերմանական ԷԴԱԿ ընկերությունը, որը մասնագիտանում է ավտոմոբիլային ինժիներինգով և դիզայնով, ավտոսիրող հասարակության լայն շերտերին այնքան էլ հայտնի չէ։ Սակայն ավտոմոբիլային շրջանակները շատ լավ են ճանաչում այս ընկերությանը, որն անսովոր գաղափարների իրագործման համար շատ հետաքրքիր լուծումներ է կարողանում առաջարկել։ Մերտընդմերտ այս ընկերությունը հանդես է գալիս սեփական կոնցեպտուալ մեքենաներով, որոնք հիմնականում ցուցադրվում են Ժնևի ամենամյա ավտոսալոններում։ ԷԴԱԿ ընկերության և շվեցարական Rinspeed ընկերության համատեղ մի նախագծի մենք ժամանակին անդրադարձել ենք 2005 թվականի Ժնևյան ավտոսալոնի նկարագրության ժամանակ։ Դա Chopster անվանումով հետաքրքիր մի մեքենա էր, կառուցված Porsche Cayenne ամենագնացի բազայի վրա, որն իր ցածր տանիքով և զարգացած մկաններով լավ տպավորություն էր թողել ավտոսիրող հասարակության վրա։ ԷԴԱԿ ընկերության մի նոր նախագիծը LUV հապավումով կոնցեպտուալ պիկապը ներկայացված 2007 թվականի Ժնևյան ավտոսալոնում։ LUV-ն վերծանվում է որպես Luxury Utility Vehicle, այսինքն լուքսային բազմապլան մեքենա, ինչը նրա ստեղծողների կարծիքով մի նոր դաս է ստեղծում ավտոմեքենաների դասակարգման մեջ։ 5.7 մետր երկարությամբ ահռելի պիկապը առաջին հայացքից նմանվում է ամերիկյան Cadillac-ին, սակայն ավելի մանրազնին հայացքը թույլ է տալիս առանձին դետալների օգնությամբ եզրակացնել, որ LUV-ի ստեղծման համար հիմք է հանդիսացել ոչ թե ամերիկյան Cadillac-ը, այլ Mercedes-ի GL ամենագնացը։ Իրենք կոնցեպտի հեղինակները պարծենում են, որ օգտագործելով GL դասի դետալների 90%-ը իրենց հաջողվել է այնպես ձևափոխել մեքենան, որ այն անճանաչելի դառնա։ Այս առումով իհարկե ԷԴԱԿ-ի մասնագետներն իրավացի են։ Մեքենայի դռները, տանիքը, առջևի և ետևի անվակամարները, կապոտը, առջևի լուսարձակներն ու ետևի կանգազդանշանները նույնությամբ կրկնում են GL դասին։ Սակայն այս ամենին ավելացված նոր դետալներն ու դիզայներական լուծումներն իրենց դրոշմը դրել են արտաքինի վրա, դարձնելով նրան միանգամայն յուրօրինակ և առանձնահատուկ մեքենա։ Հատկապես տպավորիչ են ռադիատորի քողարկիչը և բամպերների քրոմապատ դետալները, էլ չենք խոսում փայտե վրադիրների մասին, որոնք տեղ են գտել ոչ միայն բեռնախցիկում, այլև մեքենայի կողերին և
Thank you.